Ժողովուրդ, բարև է, բարև ստիմ, շարմ հովալիք, այսօր խաղում ենք ձեր սիրված սկիլ տեստիկները, եսօր ես մենակ չեմ, եսօր Արմանի հետ եմ եւ երկուսով գոնկային կմտնում, իմիջալից է ստրիմ եմ անում հիմա, 112-ն է, տա, կուսով գնացիք, ովա, ո, հիս չավ տես վեկալ է, հիմա նայք իր սկիլ տեստը, շուտ այն շուտ սկիլ տեստ չեմ կաղացեմ, տա, ո, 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 արդեն տենում եմ ես ինչ օրո, գնաց, հետաքրքիր է, ինչեր է լինելու հիմա, ես ինչ կայֆ արեք սկիլ տեստա, ժող, ժող, ես ինչ կաշմա, մեզ պետք չէ վերևել է, մենք բանում չենք կարող անցնել, հեշտը, ժող ջան, եթե այս վիդեո եք նայում, անպայման լայքերը խզարեք, բաժանորդեք այս ալիք, որովհետև հետ է դուք այդ բանը չանեք, ես ես սկիլ չեմ խաղալու, որովհետև քիչած են լայքերը, չոթե սկիլ տեսնեի տակ, իսկ ես կարամ լուբոյ ուշ կախամ, տակ, շտո ծույս տվեք, որ սկիլ տես սիրում եք, որ սկիլ տես շուշուտ անեմ. Սյո, հիմա արեք սենց ձաղ դանանք, ոպա կամա ստորմս, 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 ա, հիմա նոր գնա, չէ, արո, սյո, վերև ենք ելում, լիվտը հանմա վերև, հիմա նայնք ինչ անդը կատարում ապշպի, ոպա, ես ինչ պադյումը, հա, արդենք ինչ անցել ես, գիտես ինչ է, հա, ես ինչ հետաքրքիր բան, հա, դի ավտո, ինչ ավտո է տալիս, տրակար, երկու մետրից տրական եք, գժալու բանը, ո, զենտորնը տվեց, ինչ, ոնց եմ ես կես հասկանում, ինձ էլ ատենց բաններ եկը, սյո զենտորոն վեկալ ես դեարի, դեարի հետս տանջվի, ես հեշտա, այս կան է դժվար չի տենց դժվար բան չկա, բայց, ոպ, սյո, սյո, այս անձամեր է, ավ, սյո, սես կան էր, հեշտ ու հանգիստ, ու ապշպի, նայնք չենք ենք, սյո, կայֆարի, կայ առաջի տակ, չեքպոյնտը վեկալինք, հետո ինչ աստեղ, օպա, գնաց այդ բանը, պրոսը ձմերային, լուբոյ ձմերային սկիլ տեստը դժվար, հա, եկ այվ, այս այդ մոմենտը գալու է, այդ տակ, գնաց, եսի մեկ, սպասնայինք ես ինչա, օրո, եսի, սլալու է, չէ, սլիկա, տակ դայ մեկ, երկուս, երեկ գնաց. Իմա մնմա ես տը չմ գնել, որովհետև հիվատ կլնի, որ ընգնել, չէ, ապսո, դա իսիտ կա են հեշտ է, մտացում է դժվարը. Տակ, սե պետ կա թրնել, նեսա փորձենք. Գնյաց, վնյախ, վնյախ. Բայ հորս արև եկրորդի վրա ընգա. Ես լենք կլորների վրա եմ, ոստում է իշտա, ճաշտում սպանա, բոմբը։ Եվ որ ես ես մի անգամ որ անցամ այնակով, ես ես երկրորդ անգամի կանցնամ ես։ Արա եսի դժվոր է, եսի պետքա բանը, կատա կամ կամաց կամարկ սպասիմ, սրետնյոտ է տամենատ փորձեմ, առակ չերավ կամար չպեջերավ, մեկ սրետնյոտ, սենց ու, չէ չստացա, լավ, արդեն դժվարանում է, պտի հակնես ամենահեշտ ձևը, հանքնումս պատին, մինք մի հանքնումս կեզ ինդ է։ Ա, ջոգացա, այս է անցել ես էլի պաստել։ Ա, թերվի մեջ անցել։ Սենց, տա գազը տալիս ենք, հետո գազը թողում ենք ու։ Արը, ազգոն է տրամպլինի բրից հավակի, որովհետև մի քիչ հեռվից ես հավակում արագ ես էտում, չես նում։ Չէ, ակարակ ավելի արագցա, ես տորմզ եմ տալիս միշտ, մի անգամի ճամպի վրա թրի, ա, կայլի է փորձել, աչիշտ բան են ասում, սպասի։ Ա, չէ, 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 հետի ալ չի լինում, հետի ալ ճամպի վրա թրել, բայց կարել է, մի ատել պորսենք այկ, ինչու ոչ չատում գրում են ու մենք բանում գիտեն, չէ, չէ, ճամպի բան չի ստացի, ճամպի բան չի ստացի, ճամպի բան, ճամպեն բան չունի բարիեր, եսի գոնե բարիեր ունի, որ կպնես, կպնես, սյո, կաս մեջ մնաս, իսկ են ճամպեն թրում ես, մի անգամի ստորմ չես ասցում տալ, Արա լավ արա, միլի մետ, իա, սրավնա թրնում ես, ժող չես տեսար, մտա, մտա մեջը դուս էլա, մոց էլ բասկետբոլով որ խաղում եք, որ ծակը վրոդի մտնումա, բայց էլի ետա էլում, էտ ձևի է, այսի չէ, չի գնեմ, ոնց բացատրեմ, ծիպը թրնում ես, վրոդի հասար ու, արա լավ արա, Այն պասի ծույս կան ձևը, արի։ Հա, արդեն ստեղ ես, դավ այդ փորձի, ուա սպիտակ զենտորնու ես դու։ Այո։ Հելա, մի անգամից կանցնիս դու։ Երև։ Ա, դու մի անգամից ճամպեն ես ուզում մտնես։ Եչ չեն ես, պասի բացատը, պասի, պասի։ Արա, լավ, բա
Վերջում ես բավարար։ Ահա։ Օրը լավ օրա, տորմը չի տալ տվցում։ Վայ քու։ Պակա։ Դու ի՞նչ մտնեսա։ Օ, ես, ես, ես հասա, ես հասա։ Սյո, кайֆարի, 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 կարքան իր, իր 3 րոպե ստեղ ինչ է լրացտեղ։ Դե հաջողություն քեզ։ Հաջող։ Բայց զենտրոն շատ արագ է լավ, նա այս զենտրոնը։ Մենակ դեստեղ չընկնեմ, սա կընկնեմ նայք։ Օրո։ Օրո, ախպոր պեսկո։ Սյո, օրո, քսիտս կայնել էր։ Մի քիչ այն կողմ։ Ջոգում ես ընկնեի։ Ջոգում ես ընկնեի։ Ահա, հիմա, հիմա։ Ահա հասար։ Սյո, դզեց արի։ Ահա։ Так, ստեղ կարողոր չընկնենք ախպեր։ Հաջող։ Ոնց է։ Օրո, ես հիմա ընկնեմ, շատ լացելու կլինի, ես գոնե էսի անցել է 3-րդ տուրով ինեմ, ասա արդեն, դավայ։ Ահա, էսի անցա։ Եվ մնաց ամենադժվարը ստեղ։ Սա կար տուպիտ չանեմ, տուպիտ չանեմ, տուպիտ չանեմ։ Ահա, բայց չեքպոյնտ ուր տեղա, սպասիլա։ Չի ջոգի, չեքպոյնտ։ Պետի վերևելես։ Օժո, բավոր չկարանամ ելնեմ, հիմա սկզբից պետք է։ Հիմա պետք է սկալ չանենք, պետք է սկալ չանենք, սկալ չանենք, սկալ չանենք։ Բրետ է գալու։ Սո լավա։ Ահա, սա ինձ արդեն։ Այո։ Օկեյ, դե գնացինք վերև ու։ Ուայ քու։ Ներո։ Չէ, չէ։ Պոպրոցկի, պոպրոցկի, օրոլով, օրո։ Սկզբից։ Սյո, սյո, արդեն չեմ է վախում, գազ ենք տալիս, ուղղակի գազ ենք տալիս, ինչ էիր կա լացելնել, արա։ Սյո։ Աչե։ Շո բան, սյո, աչե, բա ոնց։ Գլամուրնի խոչենք, մի հատ նորմալ, ախպեր տղա, հայավարի, դավայ, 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 կամած, ահա։ Սյո։ Հայավարի, տորմուսո, բանո։ Աստորոժնի։ Так, վերևը, հա։ Пока. Լայք կգեքես վարդը։ Սյան կավար, пока։ Լա, ինստա վերևելն, հա։ Օկեյ, մա փորձեք էսի տուպի չանենք, դավայ։ Մենակ առաջ չգնաց, որովհետև դե բուստեր կար, բուստերի վրա անգնես, սյո, դու թռնում ես եսի մու։ Հա, վայ, օ, մեսի վրա բացատրիշ։ Հիմա պետք չի ա վերևելնել։ Հա, բուստեր վրա պետք, այս է լախատրոնը։ Լախատրոնը սա ջոգի։ Էլի պատի վրա, պատի յանով էլի, որ ցանչանի բուստերը նայականից քեզի չփրտի այնյան է տեսնի, տորմուզը ընկնի։ No comment. Այդպես անգար։ Ծավալ։ Փաստը բուստը պետք էր։ Բուստը պետք է, բայց դա հետո որ մաշնի։ Վայ, ես եմ մտածել բուստը պետք չի ախպեր, ես հարց բուստ ընկա որ բուստը։ Ես մտածի կասնի, կասնեմ որ ասել բուստը։ Լավ, օքեյ, օքեյ, օքեյ։ Արա, բայց ծափսոս էր, սկան հասա։ Ոչ, այքու։ Բայ քո բուստը։ Արա չի ասնում, դու նորմալ գրազգոնա պետք հավաքել։ Սկի բուստով չհասա։ Всё, ժավեսի ձև չկա չանցնեմ, давай։ Ահա, հազիվ որո, հազիվ։ Ես չեքպոյնտը վեկալում եմ։ Ա պրոստը պետք է գրազգոն հավաքել, ես քեզ լսի մտածում եմ բաբշե գրազգոն պետք չի, երկու անգամ ցնկա բար։ Օկեյ, նորմալ է։ Так, էսի ջիպա։ Էսի ջա։ Էս ջիպը պետք է անցնեմ։ Էդ բաների վրա պետք է դաս, էդի բան մաշնին հետ վարձ։ Ես մտածում եմ էսի ջարտում է։ Չէ, դի վիդեո անցնես ու այդ։ Ահա, ճոկացա։ Այս դու անցել ես, այս էի շտա։ Այ, դես անցնես։ Այդ խոտերի մոմենտը մի քիչ զգուշ, որովհետև այնտեղ բան կա, բուստեր կա, կարող է գազտած ընկնել։ Ահա, այստեղ ծակել կա, առաջ գիտ։ Լավ, օքեյ։ Չի ծակա։ Այդ խոտերի մոմենտ կա։ Ահա։ Մալադես։ Ահա, դու վարի։ Արա, լավ, սպասի։ Ուրիշ չի պատի։ Ռազմանով ակեմ։ Լավ, ես նա մի հատ փորձեմ, միջև դու գաս։ Դեպի ցարագ է սա։ Իստը նորվելու ենք։ Ահա, սա։ 1 2 շիրեք գնաց։ Ոս ինչն ու բավատի բան եմ անում։ Մի հատ է։ Լավ է, մոնտաժը սա կամ կտրեմ։ Իսկ սթրիմով տանջվեք։ Ոս սթրիմը նայեմ։ Տանջվում է, օքեյ։ Ահա։ Լավ է, դա։ Ահա, всё, անցա։ Всё, всё, онца, всё. Нормально, мне անկամից եմ իմս չեքպոյնտն եմ արել եկալ այն ձևի տեն ձեզ ձևի դրա։ Գուշ։ Դու ես էլես անցա։ Այ դե իս վերև։ Ահա, օքեյ։ Դա զգուշ, դա ամենակարևորը զգուշերի դա բուստեր դա։ Ա, վայ քուր, այս ինչ պրանկ է։ Դա պետք է դանդաղ մտա։ Ահա, օքեյ։ Դու ես քսի արք։ Դա հակնում ես այն ինչ անեմ, ըստ տեղը ինչեր է։ Դրանց է ակտոն։ Так, стек буст га, стек на все камац. Сиш, давай цбхեցара.
Ei, mi-o stai el boost, gata, ce stai el ce ca boost, vreze. Nai. Lol, te spui. Ale, scara mă tătă la mara, ză. Mm, tia e să gândă ție. Oh, bare. Bare, vei stai, mă ne-i chem, ne-am? Vei stu ca azi de. Da, ghesai te mei tu. Ari. Să, hasa, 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 hasa. Ես ընգամարը? Այո, մենք հասանք իրար checkpoint. Ես է աչ ես շաղմանցն, ես է դժոր. Այդ ես գուվ. Մի անգամ ծնկա. Ես է, ես է շաղ չորդ կերմանք. Արի բացնան, արի իմ հետևից արի որ մի անգամ ասնենք, արի. Այս է անդաղ ենք էթում. Պասի, պասի, պասի. Ահը, դանդար. Այս է ամենը կարդում անդաղ էթանք. Չէ, դու գնա, ես ես եկանց. Այս է բուստել կաս, ես նուշ կրնե� Pasi, pasi, hansnem du ari. Aaaa, ste air booster. Lava, okni, ești că scăpi, ești cinca. Mersi. Mersi, ne bați ele boost ca, ha? Ce ar cica etnia? Ah, ok. Ai mea pet ca o vina prostă, e ta problemă. Ești că ești cica. Buș. Buxa la tare. Nu, n-am ținit. Sio, anța. Stai el, da. Stai, ce ca trampline du-a anță hasele-s trampline du-a apșe? Este tu zainion ce-am gândat. Trampline zainion? Te urte ori să-i. Este, te handag mi gândat, te handag mi gândat, e arăguță. Trampline dăjvara, so ok, jocă. Ha. Este arăguță, ta ghece-o împară, ne urmă hasele. Et bane, es poker banii vrea uzmăt gândat, nu ți-l azmăt. Ha, et poker ți-e ca gândat. Da, es poker eștam, da, e du gândat, e to eștam. Da, davai. Imam în mai ești ce-n gândam. Nej. Aaa, už či patom. Ja. Hamar ja. Paka, paka. Tak, jinak. Daj, gaz. A čo asi? Bať ešte čenka, čenka. Ale ľava, jestli držová, ok, petka šadušek razgona, ale keľu mu šadušek, je to komic. Jen pokud tady či okrem. Tě jim a polný rozgon hávky, mu porce měšte. Gazy tady se jim gev. Tak to se jim, če se jim gev. Mohl dávat, dávaj, dávaj. O, če, ale Miki čuje tady, normál uje tady, kásne, iluže masom. Če, jogi vsotky, vsot jogi niče, pět, prostě uje pět, vso, pětka normál, pavarot ne anel, upíš gastar. Rozgon šat hávky, luce, ty jasne lubana. Žach, mek, erkus, irek, knacing, dávaj, čiga. Ara, ես իչ դժվար այս գաբանը պալ, ժոգում եք համ տորմուս չի կալի տալ, որտև ռազգոնանք իչ կելնի, համ էլ պետք է այդ հասնես պավարոտ տասը տեղը, շատ դժվար է. Այդ կլորին եմ ասկ, եմ կարամ։ Ժոգ, անցնում եմ, աչքիս անցնում եմ, այո, ազիվ, ժոգ իչ, պետք է Անենց վ մոմենտ ավսու առավ կնգնեի ստեղ ես, ես վայտեք կնգնեի ես է առաջի ետաժից. Ես կեզ նայմը. Իմ, դա եք, պսյո ես կարացա, կարացա, անց ավսյատ. Այդ ես գուշ. Ես տեղ սենց կանցնենք. Եսի հեշտ այդ է դժվար չի. Ես արդմի Так, закамат санснен курмен. Ты чекарас араген аснес, просто чешт машнен пар. Арш дахчан. Че вахуем, им араген аснен, то нормал аснен. На, на, окей. Ес газан овари им аснен. Ха, ой, так че. Я волен стоперен зикарас. Все, те зайн тормоз векали. И фейсинч наркоманский бана, дозит сенс бана сим. Паквок джампнок фанка, тэх казгуш кэнде. Инч паквок басов, ка? Сабур хэмэ самэна веревэ цус. Ահը, օքե, ստեղ թրնել պետք ես վեղա։ Հա, բայց ոպտի թրնես չեքպոյնտը բան է, մեզ տարումի մեջ։ Ահ, պարս բանը, ես մտացում է ռազգան պեջ։ Ել ռազգան լավ էս է։ Ահ, օքե, ում է ռազգան կավքենք է։ Լավ է, չէ, այ ձև։ Checkpoint-ը վերևից վեկալի, ոչ թե վարից. Ահա, ես նրդ ենց արենի մի անգը. Արի, ես հեշտ այս. Ատե առագության տակարի. Այս, լազգոնի տակեմ դելի եկ ես դերը մունա.
Ari. Ari, Ari. Все, барв здесь. Хаса, ты кес хаса. О, я сим сиац автон, а если шатем сим, если автон шат алака. Ага, интересно, че сансу. А, парзбана, окей. Жо, хо, онлайн шататам, мерси онлайн ямар. Иско видео вы наем, дук чуморанк лайк эй донек. Я ведь на лайк бажан, автон окна аселю, вайсте. Петка, петка жоржан лайк эй. Ворч сарган алика. Ой, софтон вон, кайфа талис, и дзенет бона, сок тегна и софтой. Кайфарик авто. А? Сейчас какая батарея здесь зависит, ну а? А, ну и на авто, ну. А он и чавор? Макларен. Макларен, а, чисто, если Макларен чисто, весь Макларен сирмей. Макларен не мана, если ласмем. Тац мы уша. Это оно авто. Макларен не сал авто, не сирмен Макларен, чем чисто зависит, ну, бать, что сирмен сарком. Ян дурека на авто на инсаком джогу, мы сэн типа шат плавный бан я вену, шат уги кейси мич. Карагу сиот банер чу нэнет макларан на инсак. Не кибел талага чи. Эн. Майнкрафт. Ага, ага. Ага. Вай, 10 метр, 10 метр черри кейтс, уже чпатец. Уже чпатец, ортев шат бан эгав, дрифт эгав, бесам чат дрифт эгав. Инц, бан, занаси занос аэц, байц, мы аса кейса, кейсит шат аса, байц, сотки чейрикец. Петка сказу мекич камат этал, вор по павару танел, хэтой гастал, все джоги. Че, а, тэс нова инц мэнс нора? На, теми бара ич. Ара, уже чпатец, ара, петка угих, бан, калос не, угих типа бана. Воште, дрифтом матнел, а лугих, все лав. Петка лишь чек мэнита? Че, перелю тарин. Има мене газа на вари птица, вот это карго машина с сагемпа. Е, само е ясно, да. Е, само е ясно, мека. Все, генац, генац. Ара, да чи, чи е, нали, микич га, банта, по повороте сам, за носа тарис, поворот чанес, как не свари, типа, петканец, идеал, скъзбум мътнел. Скъзбум, ете поворотов, скъзбум, че мътнес, чи ли, нам? А, ес чекпоинта викали. Пас ес бошке ка гъмпас не върду, че газ гъмпас. Ес деми бошке на гъмпас не. Ага, не си. Лав, полни пан векаленк, полни радскан векаленк, кое си арачан към цанстенк. 3, 2, 1, запуск ракеты готов, так. О, все, дезец, гъннац, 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 ага. Ам пам петке ракета, аз ли вранс не ешал педжан? Скушме, да? Чиштем гъну? Чиштем? Хетари, хетари. А, че, теса, теса, лав. Бай, слава стак шана кутюнка, тече катърней. Ага. Все, танчанкас. Ега, че, че им танче бил. А, ес, ес, оу! Ожо, ежо, бахта спириц! Лаво расиш, хе-хе. Бахта си смурац. Бахта спириц. Еси челнер ка търней. Оло, лово, оло. Ван спасели еш, джогу, мес? Архет. А, енте артен финиш не, а, все. А, еси ма финиш и чекпоинт не, бану. А, окей. Ара, еси шкан банк, астак бустер. Ари до финиш, аре? Лава, а, мария нун дзеви. Че нищ тарбейтен? Скил тест, айли карвер анцелинг. Жок джан, айсенц, я. Че не мов, ту арач не вроде. Кар, а, все, на втором месте, миллисекунда, миллисекунда. Жок джан, это дук узуме кавели шат скил тест. Лайкере хазарейк. Вон свор миш, тес артен эти миллиардан кам кркнум, дук инстума лайкере миш данумек, байц это чек данум, это мор ацеля, кенци мадрек, бажану тек алекин. Терхе, церет хованеснер, еф, армана. Айо. Сагин дав сидани.